Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուրեմն մենք աշկերյանում ենք եւ մեր նախապատրաստական աշխատանքները ընթանում են։ Ինչպես տեսնում եք աշկերյանում այլի այս ուրեմն մեր երիտասարդները օգնում են մեզ այս պլակատները դնել ավտոների վրա։ Եվ ինչումն է հարցը, հարգելի հայրենակիցներ։ Ուրեմն մենք մեր գործունեությունը շարունակում ենք եւ մի մտածեք, որ ասենք ռուսները դեռ բացասական անպատասխան են տվել, որտեւ դա այնքան էլ բացասական չի, մենք ռուսների հետ անպայման լեզու գտնելու ենք եւ մեր անվտանգության երաշխիքները ինչքան հնարավոր է դա ապահովելու ենք։ Եվ սա հետ մեկտեղ շատ կարեւոր մի բան եմ ուզում ասել։ Ուրեմն այ խոճապի տրամադրությունները մատնում ընդհուպ միջև այն, որ այս ավտոբուսները մենք շարում ենք էվակուացիայի համար։ Լսեք, կարճ կոնկրետ հստակ մենք ասել ենք, որոնք են մեր քայլերը։ Հիմա ինչի այդ մարդիկ, որ խոճապ են տարածում, ես միտեղ փորձում եմ հասկանալ մեր հասարակությանը, բայց դե այդ ծայրահեղ բաները, որ ասում եք, որ այդ այտենց էս լրիվ անում ենք, որպեսզի այո, մեր որա տենց մեղք վերցեք։ Մի հատ ձեզ դերեք մեր տեղը, մենք ինչի պետք է դա անենք։ Ասենք թե եթե ես չեմ էլ ուզում այն նույնիսկ այդ տարբերակի մասի խոսել, որ տարհանում եւ այլն, մենք սա պետք է մոռանանք ուղակի, բայց չեմ կարող չանդրադառնալ, որովհետեւ շատերն են խոսում, որ այս ավտոբուսները դրա համար, ասեք, մենք ձեզ էլ ոնց ասենք, որ դրա համար չի, ու եթե նման ինչ որ մեղ գործելու կամ նման այսպես քայլանել, մենք ինչի պետք է դա մենք անենք։ Մենք ոչ պաշտոն ունենք, ոչ ինչ որ մի ձեւ պարտավորված ենք, ոչ իշխանություններից, ոչ ինչ որ մեկից։ Մենք ասել ենք շատ կոնկրետ ու հստակ, որ այո, այս ավտոները մենք պատրաստում ենք, որպեսզի մեր երթը կազմակերպենք հակարի կամուրջ, կամուրջը բացենք, դեղից մեր այդ անհրաժեշտ առաջի անհրաժեշտության ընդհանրապես այդ կամուրջը բացելն եւ Արցախը մատակարարում ունենա։ Սա է ընդհանուր նպատակը եւ մեր նպատակը նաեւ գնալ կամուրջը բացել, հետ գալ։ Այն մնացած ուղղակի ենթադրություններ է, մասամբ այդ ենթադրությունները հասկանում ենք, որոշները քաղաքական նպատակներ ունեն, որոշները հենց Ալիևի հրամաններն են կատարում, որպեսզի իրանք իրանք հարցերը լուծեն, բայց դա մեր հետ որևիցե կապ չունի։ Եվ այ այդ նման խոճապի մի մատնվեք, մենք ինչ կա ձեզ անկեղծ ու ուղակի ենք ասում, ու ես քան վաղ որ խոսում ենք, գոնե մի անգամ որ ասեիք, որ մենք ստել ենք, էլի կհասկանաք, թե ինչի չեմ մեզ հավատում, բայց դե այն ակնհայտ քայլերը, որը անվում ասա, թողում եմ մի կողմ, սկսում հավատալ նրան, ինչ որ մեկը ստեղից փախած դրսից որոշումա, թե այս քայլերը ինչի համար է, կամ սալար կանեն պատմություն սարքել, ասեք, սա կայնած ավտոներ են, դեռ ոչ մեկի բակում բենզին չկա, բայց երբ որ օր ու երթի օրը գա, մենք այս ավտոները համապատասխան չափ լիցքավորվելու ենք ու մեկնենք դեպի հակարի կամուրջ։ Ինչ վերաբերում է դրա մասով, որ բա կարող ենք դրատեղ եւս մեկ հացի հարց լուծել կամ հասարակության տեղափոխելու հարց լուծել, ասեք, այդ ինչ որ մենք նախատեսում ենք այդ սալարկան, որ պետք է հասնենք կամուրջ, դա ընդամենը Արցախում այդ մինիմալով վերցնենք, դա կարող է մի օրում, երկու օրում այդքան վառելիք է ծախսում այդ մինիմալը ապահովելու համար։ Հիմա մենք չենք պայքարում, որ Արցախը մի օր կամ երկու օր ավելի երկար ապրի, մենք պայքարում ենք նրա համար, որ Արցախը հավերժ մնա հայկական եւ մեր ինքնորոշումը պետք է աշխարհը ճանաչի։ Իսկ դրա համար հենց թշնամ ու կողմից էլ այդքան ասած, որ ինչքան այդ ճանապարհը բաց է, ապա ինտեգրացիա չի լինելու։ Եթե այդ ճանապարհը փակում ենք, մենք ստիպում ենք իրանց ինտեգրվեն։ Մարդիկ կան ասում են, որ այդ ճանապարհը բաց է, մենք ինտեգրացիա ենք տանում, եւ դա աբսուրդային հայտարարություններ է, հարգելիներ, ես մի հավատացեք, մեր գործունեությունը շարունակվում է։ Այո, մեր համար դժվար է, եւ դժվար է առաջնահերթ այդ խոճապի տրամադրությունները եւ այդ որ շեղում են հասարակությանը ռեալ մեր գործնական քայլերից, այ հասարակության այդ ընկալումն է մեր համար պրոբլեմներ ստեղծում, բայց դա հավայի տեղն է ստեղծում։ Հիմա պարզա Արցախյան վիճակում նա ով որ ուզի վախի մտնոլորտներ շնչի, ներաշնչելու, բայց մենք հակառակ քայլն ենք անում եւ մենք ասում ենք, մենք դեռ որոշ քայլեր ունենք անելու, որպեսզի անվտանգության մեր երաշխիքները ստանանք։ Նույն ռուսի հետ մենք լեզու գտնելու ենք, մի մտածեք, որ տենց ռուսները ձեռները թափ են տվել, չկա տենց բան, ու բացի դրանից ես ձեզ հավաստիացնում եմ, թե Ռուսաստանի այս պատասխանը սա ադրբեջանից թելադրված էր, որովհետև այն նամակը ինչ իրանք գրել են մի օր առաջ արդեն ադրբեջանի լրատվականներին տպված էր, որ այս պատասխանն ալնելու, բայց ինչ են ուզում իրանք հարցնել, իրանք ուզում են խոճապի տրամադրություն, վախի տրամադրություն
մցնեն, որպեսզի մենք հրաժարվենք այս քայլից, եւ իրանք էլ աշխարհի կներկայացնեն, հա դե հիմա ով ասել, որ էլի ճանապարհը փակ, մարդիկ ով է եկել, բաց չենք թողել։ Էս են ուզում արած լինեն, այս դիշովը ադրբաջանցի քայլա։ Մենք էլ քայլ առ քայլ դեր մեր այս ասում եմ ամեն ինչը ներկայացնելով եւ հասարակությանը հասկացնելով, որ գոյություն ունեցող տարբերակներից սա ամենաանվտանգ տարբերակն է, եթե մենք ես գործը ճիշտ ենք կազմակերպում, եւ ճիշտ կազմակերպելու առաջի բանը նաեւ որ սա պետք է լինի խաղաղ երթ, եւ բոլոր նրանք Հայաստանում թե Արցախում ովքեր այդ պրինցիպը պահամեն, որ խաղաղա երթը, մենք կարող ենք միանալ, միասին ես գործը անել, եւ խնդրում եմ մեզ չկպցնել, ահել ինչ որ տարբերակներ են առաջարկում, որ ну չեմ էլ ուզում օրինակներ բերեմ, ամեն մարդը իր կարող է սրտանց ուզում է բացի այդ ամտկով անցնեմ, բայց դա մեր պրինցիպը միակն է, մենք համագործ պատրաստ ենք համագործեք սել միայն այն ուժերի հետ, ովքեր որ երթը եւ այս ակցիան, այս խնդիրը պատրաստ են լուծել խաղաղ ճանապարհով, որովհետեւ սա միակ ճանապարհն է, որը որ գոյություն ունեցողներից ամենաանվտանգն է, եւ մենք սա քայլ առ քայլ ցույց ենք տալու, և նույն ռուս խաղապահներն են բան արել, որ իրանք ստուգելու են զենքի առկայություն թե ոչ, և սա շատ դրական անկալվում մեր կողմից, մենք էլ իրանք կոգնենք, որպես իրանք էլ համոզված լինեն և աշխարհին էլ համոզենք, որ այս երթը խաղաղ է, և սա էլ նելու նաև մեր անվտանգության երաշխիքներից մեկը, որի մասին ես դեռ ավելի կմանրամասնեմ, բայց դե հիմա ուղղակի վերադառնում ենք այս մեր երիտասարդները, որ մեծ ուրախությամբ մեզ օգնում են եւ այ արդեն պլակատներն են կպցնում, ձեռով եմ մեզանում, ես չգիտեմ երևում է թե չէ, ոնց որ այսենց են բոլորն էլ ուրախ տրամադրությամբ, այո այսենց սիրուն ոնց պետնա սա կպցնելու ենք, տեսնում ենք երիտասարդությունը թե ինչպես է մասնակցում այս ակցիային, Եվ այսենց աշխարհին ցույց տալով, որ սա խաղաղ երթ է, մենք որևիցե ուժային մոտեցում եւ նպատակներ չենք հետապնդում, հարգելիներս, ասկերանում ուրեմն մենք մեր գործնեությունն էլ կշարունակենք եւ մնացած շրջանները մեր նույն ձեւի, եւ կգա այն օրը, երբ որ մենք խաղաղ բնակիչներով կճանապարհվենք դեպի Հակարի կամուրջ եւ կբացենք մեր կյանքի ճանապարհը։ Ու սենց ասեմ, այն մարդիկ, ովքեր որ չափից դուրս վտանգ են տեսնում, ովքեր որ չեն կողմնորոշում, ոչ մեկին ոչ թևից քաշում ենք, ոչ էլ պարտադրում ենք։ Այո, Արցախում կան այդ մարդիկ, ովքեր որ իրանք պատրաստ են այդ քայլին դիմելու, բայց դե մենք դեռ մեր գործնեությունը պետքա լրիվությամբ ավարտին հասցնենք, բացի դրանից էլ Երևանում էլ նույն բաները պետք է կազմակերպվի, եւ ովքեր որ խաղաղ են պատկերացնում եւ խաղաղ երթի պատրաստեն, ընդդեղից էլ փորձենք նենց անենք, որ մենք ստեղից ճանապարհվենք, իրանք այն կողմից գան, եւ մենք պետք է հասնենք մեր նպատակին, հարգելի հայրենակիցներ, ու կհասնենք, եթե այս ներսի այդ տրամադրությունները լինեն adekvat, կրկնում եմ, մեզ որևիցե նման պարտավորվածություններ չունենք, ինչ որ մեկին խափենք, հետո սա ազգը մեր, այն որ ասում է, մեր վրա անենք, որ բան չի եք մեզ խափել, ինչի պետք է ոտի վրա կային աստեղը, ես խափեմ ու մենք մեր գլխին պրոբլեմ սակենք, որ ինչով եմ դրթված, կարող եք ասել, կրկնում եմ, մի լսեք այդ մարդկանց, ովքեր որ քաղաքական գործիչների մասին է շատ զրուցը գնում, այդ հրապարակային, որ մարդիկ ելույթներ են ունենում այդ հասարակական գործիչներին, բացի դրանից այդ ովքեր որ կրկնում եմ ու երևի թե ստիպված եմ ելնելու ամեն անգամ կրկնել, որպեսզի մեր քաղաքական գործիչներին եւ որոշ падգամավորներին եւ որոշ անոնը դրած լիդերներին ուղեղին հասնի, որ դուք եթե սա փնովում եք, պետքա տեղը այլ ճանապարհ ցույց տաք, մենք ասում ենք ապագան, եթե ոչ մի բան չանենք, չենք ուզում, գիտեք ինչա, վախ ներշնչած լինենք, բայց ուզում ենք, որ բոլորս աչքերը բաց ապագային նայեն, եթե մենք ոչ մի բան չենք անում, բնականաբար վերջը լինելու է կատաստրոֆա, ոչ մեկը տենց տունը չնստի, դոշոցեցի, որ ինչ էլ չլինի, ես տեղից չեմ ելնելու, չէ, եթե տունը նստած եք դուք դա անում, ձեզ պարտադրելու են ու դուք դա անելու եք, բայց եթե մենք
adekvat khayler ենք անում, որպեսզի Ալիևի քաղաքականությունը ջարդենք, մենք հասնելու ենք մեր նպատակին։ Խնդիրներից մեկը նաև է, որ Շուշի դեմներս փակեն, թող փակեն։ Եթե փակեն, ծայրահեղությունները մի հասցրեք, որ մենք տանը մենք ժողովրդին նաուբո։ Եթե զինվորականները թշնամու դեմներս փակեն, իրանք զինված մենք առանձնենք։ Ինչ պետք է անենք։ Միակ մի բան, աշխարհին ցույց տանք, որ Ալիևը ճանապարհը փակած է պահում, որովհետև մինչ առ այսօր Ալիևը համոզում է աշխարհին, որ Լեռնային Ղարաբաղին ու իրաց ասելով Ղարաբաղսկի ռեգիոնի հայերը, հայերի համար ճանապարհը բաց է, եւ ամեն անգամ ցույց տալի, որ այլ Լաչինի միջանցքով օգտագործվում է, թոզեն փչում, ստում են միջազգային հանրությանը, բայց քանի որ չկա հակափաստեր, հակափաստերը բերեք չբերեք այդ շալանդան, դա առանձին երևույթավորը, որ էլի փաստ է, բայց դե Ալիևը ինչ ասում, Ղարաբաղի բնակիչների համար բաց է, ճիշտ է, էսա ասում, ոչ թե դրսից ապարանքներ մուծելու համար բաց է, Ղարաբաղի բնակիչների համար բաց է, մենք էլ կգնանք տեսնենք, բաց կլինի, կհասնենք կամուրջ և կտեսնենք դե բաց է թե չէ, և քանի որ ուս նոյեմբերի 9-ի և ընդհանրապես Հագայի դատարանի որոշումով դեռ պետք է մեզ բես պրիպյաստվենի բանանեն, ճանապարհը թույլ տան անցնենք, բայց իրանք ինչ են անում, պասպորտ են ուզում, մենք է պասպորտ իրանց թույլ չենք տալու, ինչու, որովհետև հենց իրանց ղեկավարն է ստորագրել, որ 5 կիլոմետր լայնությունով միջանցքը մարդ պետք է չլինի, թշնամու կողմից, և իրանց դեղ գտնվելը դա հենց իրանով ապօրինություն է, բայց դե Ալիևը իր ապօրինությունը անում է, ինչ-որ մի հատ պատասխան տալի, ճնշում մեր վրա, մենք էլ ասում ենք դե ինչ անենք ինքը, աշխարհին ապացուցել, աշխարհին ապացուցելա, որովհետև մենք պասիվ ենք, բերեք մենք էլ կազմակերպենք աշխարհին հակառակը ապացուցենք, տեսնենք Ալիևը ինչ պատասխան է տալի, սա է ամբողջ, ասենց ասեմ, նո հիմնականը մոտեցումը հենց սա է, քայլ առ քայլ, քայլ առ քայլ մենք մեր մերին հասնելու ենք, բայց խուճապի մի մատնվեք հարգելիներիս, ու ձեզ խափելու, ստելու, որևից է, դա գիտեք ինչ է, հիմար պետք է լինի, օրինակ մարդ մեր դիրքում, որ ոչ մի բանով ինքը կախված չի, ոչ իշխանություններից, ոչ ինչ-որ մեկից, ու վերցնի, գիտեք ինչ, ամբողջ ազգին ուղակի խափի ինչի համար, բացի դրանից, այսպիսի մի բան, մենք էլ ենք ստեղ մեր ընտանիքներով, մեր անչափահաս երեխաներով, և սա էլ պետք է լինի հենց երաշխիքը, որ մենք ձեզնից ոչ մեկից ձեր պրոբլեմներով ու դարդերով չենք տարբերվում, այո հնարավորություն եղել է, եղել է, ասենք թե ընտանիքը ստեղից հանել, բայց չենք արել, որովհետև ես չեմ ուզում ինչ-որ տեղ այլ կերպ ներկայացրած լինեմ պաֆոսնի, որ ինչպիսի մենք հայրենասեր ենք, բոլորն են հայրենասեր, բայց մենք էլ բոլորի հավասար, պետք չի տենց ինչ-որ մեկը նաման են թռազներ ստեղից, իրանք տպավորություն ստեղծեն, որ իրանք ավելի են սիրտները ցավում երկրի համար, քան թե մենք, չկա նման բան, այստեղ ենք, նույն պրոբլեմների մեջ ենք, նույն վիճակը մենք, և բոլորս համախմբվելու ենք այս վիճակից դուրս գանք, մի տենց հասցրեք ծայրահեղությունների, շնորհակալություն, հաջողություն, կապի մեջ եղեք, ուրեմն Ասկերյանը շարունակում է կազմակերպչական աշխատանքները, և ընդհանուր առմամբ մենք այդ գործի վրա ենք, հաջողություն։